Այսօր մեզ են ստիպում ճանաչել ինչ-ինչ տարածքներ եւ տարածքային իրավունք եւ խնդրում եմ ուղղակի լրացման բանով այսօր մեզ են ստիպում ճանաչել Ադրբեջանի ինչ-ինչ տարածքների ունենալու հանգամանքը Տավուշում այսօր Փաշինյանը ասում է 4 գյուղ է հանձնելու տարբեր հիմնավորումներ է ներկայացում այս հիմնավորումները որքանով են հիմնավոր պարոն նախագահ ասես որն է այս գյուղերի հանձնմանը ես ինչ այն ընդհանրապես տեսնեիք այս դեպքում Ես բազմաթիվ անգամներ եմ եղել մեր հայրենիքի այդ հատվածում եղել եմ 90-ականների սկզբներին եղել եմ երբ որ առաջին անգամ պաշտպանության նախարար էի նշանակվել երբ որ ներքին գործերի եւ ազգային անվտանգության նախարար եւ ավելի հաճախ երբ որ երկրորդ անգամ նշանակվեցի պաշտպանության նախարար Եվ այդ տեղանքը հենց հիմա էլ աչքիս դեմն է։ Դեք ամենամեծ պրոբլեմը կայանում է նրանում, թե ինչի հիմա վրա ենք մենք այդ գյուղերը հանձնում Ադրբեջանը։ Ցանկացած, այսպես դիվանագիտական, այսպես մի թեթև Կուրս անցած մարդը գիտի, որ բանակցային պրոցեսը, այնպիսի պրոցեսը, որ երբ որ համաձայնեցված չի հաստատվի վերջին կետը, նախորդ բոլոր կետերը համաձայնեցված չեն։ Այսինքն սա բանակցություն է, սա սահմանազատման գործընթաց է, թե ուղղակի Ադրբեջանի պահանջին հագուր տալն է։ Ինչ է, այսպես ասեմ, մեր գլխավոր բանակցողը մեզ ասում, ասում են, եթե չտանք, ապա ադրբեջանցիները կհարձակվեն։ Մենք կարող ենք արդյոք մտածել, որ վաղը մյուս օրը Ադրբեջանը կարող է պայման դնել, ասել, եթե Սյունիքը չտաք, մենք կհարձակվենք։ Եվ այսպես ինչ ուզի վերցնի։ Չա ինչ մոտեցում։ Իսկ կոնկրետ այդ գյուղերի հետ կապված շատ մեծ պրոբլեմներ են լինելու, շատ մեծ խնդիրներ են լինելու։ Ես կարծում եմ, նույնիսկ մինչև այդ որոշում ընդունելը նրանք չգիտեին, թե ինչ է այնտեղ տեղի ունենալու, թե ինչպես են այս փուլում հայերն ու ադրբեջանցիները կողքի խաղաղ ապրելու։ Թե ինչից ելնելով օրինակ նրանք մեր հանրապետություն մտնող գազատարը պտի անվնաս թողնեն։ Ինչու էլի։ 90-ականների սկզբներին շատ մեծ դժվարությունների գնով Հայաստանի Հանրապետությանը հաջողվեց վերջ տալ այդ գազատարների պայթեցմանը եւ այլն։ Եվ եթե իրեն թվում է, թե արդեն ամեն ինչը լավ է, հայերն ադրբեջանցիները եղբայրացել են, ինչ ասեմ։ Գյուղերը ադրբեջանական են, թե ոչ, կստակեցնեք։ Ալե Սիմոնյանն ասում է, այդ թվում նաև դուք գիտեք, որ կողմում է Հայաստանի սահմանը։ Ալե Սիմոնյանի, դուք գնացեք Իրանից մեկնաբանություն հարցրել, եթե պակաս ես պտի մեկնաբանեմ Ալե Սիմոնյանի սահմանը։ Ռուսելում նախատեսվում է… Որ քարտեզով եք ասում։ Խարցնում եմ ձեզ, բնակավայրերը ադրբեջանական են, թե հայկական։ Ես խնդրում եմ, խարց տալուց ուշադիր ասեք։ Երբ որ խոսում է որևէ գյուղի տարածքի մասին, պետք է նկատի ունենալ, թե որ քարտեզում նկատի ունենալ։